Ուրեմն նախարարությունը ցանկանում է հսկիչ կետեր տեղադրել, անցակետեր տեղադրել դպրոցներում երեխաներին ստուգելու համար։ Համաձայն եք դրա։ Ճիշտն ասած, ես կարծում եմ, որ որոշակի լրացուցիչ վերահսկողական մեխանիզմներ, այո, պետք է, անհրաժեշտ է։ Այո, մենք ունենք նաև մտահոգություն որպես նաև ծնող դպրոցական երեխայի, որ այդ դպրոցներում են ամենատարբեր այսպես արատավոր երևույթներն են տարածում գտնում, ցավոք սրտի, եւ դա մեծ թափ է առնում, սկսած թմրանյութերի, այսպես ապօրինի շրջանառությունից մինչեւ ամենատարբեր, այսպես ասենք, երևույթները։ Այո, լրացուցիչ միջոց, բայց ինչ կտա այն ինչ որ կրթության նախարարությունն է նախաձեռնում, ես կդժվարանամ ասեմ, որովհետեւ դա երեխաներին մենակ ստուգելով չի, որ այդ խնդիրները լուծվում են, եւ ես կասեմ դա ավելի երկրորդական է, ավելի կարեւորը իմ խորին համոզմամբ, որ իրավապահ մարմինները պիտի կանխարգելիչ միջոցառումներ իրականացնեն։